Կրակոցները անթատ լսվում է, ժամանակ առ ժամանակ գմփուն է ուժեղ, շատ ուժեղ պայթուն է, որ անանք ստանում են երեխեքն էլ, հարևաններից կամ որ արդեն փախել են տներից, մտածելով, որ երևի ավելի վատ բան էր, սպասվում է միգուցե, որ փախել են։ Այսօր հատկապես հեռուստաբանը Սարյութաղի տրանսպորտը չի աշխատում, դադարացրել են։ Երեկոյան 7 հատ ավտոբուս լիքը լցված 21-ից բարձացավ դեպի 9 տրանսպորտը, 9 համարի ավտոբուսի կողմը, բայց ուր գնաց տեղյակ չէ։ Իհարկե հոգնել ենք, արդեն քանի օր է, չգիտենք, անորոշ վիճակա և ապահովագրված չենք մենք մեր երեխաներով։ Տեսել եմ, որ վերտալյոտները ստեղից անցել են, մեկ էլ կրսալյոտներ էր եղել։ Այսօր պրոստը իրար վրա են կոմից ես կան գմպցրել են, ասենք կարաս քանդելու ստեղից բաներ են, բոմբեր են գրակամ, որ յանի վախցն են, կամ խլացն են, կամ ինչ-որ մի բան, վիրա որ կան երսում։ Երեխաները վախից կուչ են եկել, պատուհանտակ պարկած էին, այդ ձայներից իրանք վախում էին, ու արագ դուրս եկան։ Երեկ էլ եղել կրակոցներ, էլի կրակոցներից այդ ահուդոկից երեխաներ վերցրել, տանից գնացել եմ։ Այս տունը որ վառն են, այս տանը միլիցիան չի արել, միլիցիան եկել հանգիստ էր իրա, այն բաշի բոզուկ գիտեք չէ ինչը, այն թուրքերի որ բաշի բոզուկներ կան, դրանք եկան վառին, խփին, ջարդին, հենց այդ Սեթրակյանի բաշի բոզուկներն են, մեկ էլ Արեշի, որ միլիցու մա թևի տակ մտի, լավ տղեն, էլ ինչ եք ուզում։